անկախության տարիներին Հայաստանյան մամուլը զարգացման ու ինքնակարգավորման մի քանի փուլ է անցել։ Կիրառելով արդեն գոյություն ունեցող եվրոպական երկրների փորձը, ժամանակի ընթացքում դիտորդական մարմիններ են ստեղծվել հասարակության և լրատվամիջոցների միջև եղած տարաձայնությունները կանոնակարգելու համար։ Հոկտեմբերի 20-ին Մարտունու ինֆոտանը մեդիան քաղաքացիների տեղեկացված մասնակցության համար ծրագրի շրջանակներում զանգվածային լրատվամիջոցների դիտորդ մարմնի ներկայացուցիչները փորձեցին հասարակական կազմակերպությունների, տեղական ինքնակառավարման մարմինների, լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ քննարկել էթիկայի չափանիշների խախտման իրավիճակները, ինչպես նաև հասարակություն լրատվամիջոց վեճերը։ Դիտեք այդ մասին պատմող մեր հաջորդ տեսանյութը։ Զանգվածային լրատվամիջոցների էթիկայի դիտորդ մարմնի ներկայացուցիչները այցելելով մարզեր հանդիպումների միջոցով փորձում են կանոնակարգել լրատվամիջոցների ու հասարակական կազմակերպությունների, ինչպես նաև պետական մարմինների, նաև առանձին քաղաքացիների միջև ցակած վեճերը։ Քիչ չեն դեպքեր, երբ լրատվամիջոցները վիրավորում են միմյանց ու առանձին անհատների, հետևաբար մարդիկ չեն կարողանում դիրքորոշվել ու պաշտպանել իրենց իրավունքները։ Այցելում ենք մարզեր, այցելում ենք հանրապետության քաղաքներ, հասարակությանը, հասարակական կազմակերպությունների, տեղական ինքնակառավարման, պետական մարմինների ներկայացուցիչներին տեղեկացնելու, որ գոյություն ունի ԶԼՄ-ների էթիկայի դիտորդ մարմին, որի խնդիրը լրատվամիջոցների դեմ բողոքները քննելն է։ Եվ եթե հասարակական կազմակերպությունները, պետական մարմինները, հասարակ մարդիկ, բնակչությունը որևէ բողոք ունեն, որևէ նկատում են հրապարակումներ, որոնք իրենց կարծիքով էթիկական չեն, խախտում են մարդու իրավունք, որ այլ մարդկանց իրավունքները եւ այլն, կարող են դիմել անմիջապես ընդ որում էլեկտրոնային տարբերակով, կարող են դիմել զանգվածային լրատվամիջոցների էթիկայի դիտորդ մարմին, եւ մենք կքննենք գործը ու հարցը կլուծենք արտադատական կարգով։ Հա, այսինքն եզրակացություն կտանք։ Արդյոք տվյալ հրապարակմամբ խախտվել է այն կանոնագիրը, որը ստորագրել են այդ լրատվամիջոցները, թե չի խախտվել այդ կանոնագիրը։ Այսինքն միշտ չի, որ բնակիչը, որը կարծում որը այս հրապարակումը վատն է, հենց այդպիսին էլ լինում է, հա, այսինքն չի համապատասխանում էթիկայի կանոնագրին։ Եզրակացությունը շատ հեշտ է անել, դնում ես հրապարակումը, դնում ենք էթիկայի կանոնագիրը, տեսնում ենք խախտվել է որևէ դրույթ այդտեղ, թե ոչ։ Դիտորդական մարմինը հասարակական հիմունքներով է աշխատում, նրան վերապահված է նաև նախաձեռնելու իրավունք։ Ստեղծման 8 տարիների ընթացքում արդեն 36 նման միջադեպ է վերլուծել, եզրակացություն ներկայացրել։ Կարծում եմ օգտակար է ոչ միայն ԶԼՄ ներկայացուցիչների, այլև սորական քաղաքացիների համար, որտեղ ամենօրյա մեր առօրյայում անթատ օգտվում ենք համացանցից, ինտերնետից, անգամ սոցիալական ցանցերում արտահայտված կոմենտները կարող են մեր մոտ բողոք առաջացնել, իսկ այս դեպքում իմանում ենք, ինչպես կարող ենք դրա համար պատասխանատվության ենթարկել դիմացինին կամ այնպես գրել, որ մենք ինքներս չենթարկվենք պատասխանատվության։ Շատ են լինում դեպքեր, երբ հեռարձակվող լուրը, որը տեղադրվում է թե կայքերում, թե ցուցադրվում է հեռուստատեսությամբ, շատ դեպքերում չեն համապատասխանում իրականությանը եւ լրատվամիջոցները փորձում են կատարել իրենց դեմ դրված խնդիրը, կարելի ասել նրանք աշխատում են իրենց նպատակների համար, ցուցադրելով այն, ինչը որ ուզում են ցուցադրել, բայց դա ընդհանրապես չի համապատասխանում իրականության հետ, եւ մեր վրդովմունքը, մեր բողոքը, ես օրինակ մինչեւ այսօր չգիտեի, ինչ կերպ կարելի է Հայաստանում այդ ամենի մասին խոսել ու մտնել դրա համար, եւ այս նիստի ժամանակ ինձ համար պարզ դարձավ, ես բացահայտեցի կառույց, որին կարող ենք դիմել ցանկացած նման դեպքերում, եւ ինձ թվում է մեր դիմումները, մեր բողոքները նրանք տեղ կհասցնեն։ Զանգվածային լրատվամիջոցների էթիկայի դիտորդ մարմնի անդամները պատասխանեցին հանդիպման մասնակիցներին հետաքրքրող հարցերին։